Եվս մեկ հեռախոսազանգ եմ ընդունում։ Բարև ձեզ։ Ուզում եի իմանալ, բացի քաղցկեղը եւ, ասենք, շաքարային դիաբետը, մաշկային հիվանդություններ կամ էլ ինչ հիվանդություններ կարող է դոկտորը բուժել։ Մենք ունենք հատուկ քսուկներ, հատուկ բաներ գանգրենայի համար, փտախտի։ Ունենք երևանյան պարբերական հիվանդությունների համար, որ կոլխեցին չօգտագործենք ընդհանրապես երիկամները չվնասելու համար, եւ ունենք միջոց լեյկոզ, լեյկոմիա, լեյկոզ հիվանդների համար, որպեսզի կարողանանք լեյկոցիտների, տրոմբոցիտների, գեմոգլոբինի քանակը արյան մեջ կարգավորել։ Շատ մեծ հույս ունեմ, որ առողջապահության նախարարությունը հատուկ ուշադրություն կդարձնի այս հաղորդմանը, հնարավորություններ կստեղծի պարոն Մելիքյանի համար, որպեսզի իր գիտելիքները փոխանցի այլ բժիշկների, գուցե ստեղծվի որոշակի կլինիկա, որը որ այս մեթոդներով էֆեկտիվ բուժումներ կտա տարբեր հիվանդություններին։ Ես շնորհակալություն եմ հայտնում, պարոն Մելիքյան, Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։ Ձեր հետաքրքիր զրույցի համար։